Բարևձեզ, Բուն TV-ի Գիտբիթ հաղորդման տաղավարում այսօր մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ավագ գիտաշխատող Ռոքսանա Զախարյանն է։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչ կոնկրետ բաների վրա եք դուք աշխատում, որոնք այս պահին շոշափելի են ու հասկանալի նաև մեր հանրության համար, կոնկրետ խնդիրներ չենք ասում, որոնց լուծման վրա եք աշխատում, բայց այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ կամ հետազոտություններ տարվում են։ Մեր աշխատանքը առասարակ բժշկական ոլորտի հետ է շատ սերտ կապված։ Հիմնական խնդիրները, որոնք որ մենք փորձում ենք լուծել, դա հիվանդությունների գենետիկական պատճառները գտնելն է։ Եթե ավելի պարզ փորձեմ բացատրել, եթե ընդունենք, որ մեր գենետիկական նյութը ԴՆԹ-ն, հա, դեզոքսիրիբոնուկլեինաթթուն, ամենակարևոր մոլեկուլը մեր օրգանիզմում, այդպես ասեմ, իրենից ներկայացնում է մի գիրք, այսինքն ինչ-որ ինֆորմացիա է մեր պարունակում, այդ գրքում կարող են որոշակի վրիպակներ լինել, ինչպես ամեն տեղ, ինչպես տեքստը խմբագրելիս, հա, մենք կարող ենք ունենալ ինչ-որ սխալներ, հա, վրիպակներ։ Այդ վրիպակները կարող են կարևոր դեր խաղալ և բերել, այ մեր ԴՆԹ-ում վրիպակները կարող են հանգեցնել հիվանդությունների առաջացման։ Մենք կոնկրետ փորձում ենք մի քանի թիրախային հիվանդություն ունենք, հա, որոնց պատճառներն ենք փորձում հասկանալ, այսինքն դա այն առումով է հետաքրքիր, որ իմանալով պատճառները կարելի է ավելի վաղ տարիքում ախտորոշում իրականացնել և նաև որոշակի կանխատեսումներ անել, թե ինչ կարող է զարգանալ տվյալ անձի մոտ։ Դա կոնկրետ կարելի ասել կիրառական արդյունք է։ Եթե էլ ավելի փորձեմ պարզեցնել խնդիրը, պատկերացրեք ինչ-որ ծանր հիվանդություն, որը արդեն կլինիկական դրսևորումների ժամանակ է, հա, ախտորոշվում, այսինքն արդեն այնքան հստակ է, որ մարդը հիվանդ է, որ ինքը դիմում է բժշկի, բժիշկը դնում է ինչ-որ ախտորոշում։ Որոշ դեպքերում, օրինակ ինչպես քաղցկեղների ժամանակ է, դա շատ վատ է, երբ որ ուշ փուլում է, հա, ախտորոշումը կատարվում, այսինքն բժիշկներին շատ ավելի օգտակար տեղեկություն մենք կարող ենք տալ, ասելով, որ ինչ-որ մարդու մոտ կա որոշակի հավանականություն, հա, որ ինքը կարող է հիվանդանալ, և այդ պարագայում և մարդը տեղյակ կլիներ, եթե օրինական որոշակի միջավայրի գործոններ, օրինակ ստրես կամ ինչ-որ արտաքին միջավայրի այլ գործոններ, որոնք կարող են խորացնել հիվանդության առաջացումը կամ վերել հիվանդության առաջացման, այդ պարագայում մարդը կարող է ավելի զգոն լինել և ավելի լուրջ վերաբերվել սեփական առողջությանը կամ օրինակ վարել առողջ ապրելակերպը, դա ևս տարբերակ է։ Մեր ընդհանուր ուղղությունը դա է ունենալ կենսաբժշկության համար, հատկապես կիրառական բժշկության համար, որոշակի ուղեցույց, ասեմ, թե խորհրդատվության նման մի բան գենետիկայի առումով, որպեսզի բժիշկները, իհարկե ոչ բոլոր հիվանդությունների, բայց այն հիվանդությունների, որոնցով որ մենք զբաղվում ենք, այդ հիվանդությունների պարագայում կարողանան հիվանդին ավելի վաղ փուլում ախտորոշել, հա, կամ գոնե տալ տեղեկություն, որ այս անձը կարող է կյանքի ընթացքում, հա, ավելի հավանաբար հիվանդանալ այս հիվանդությամբ, քան մեկ այլ մարդ, ով որ չունի այդ վրիպակները իր ԴՆԹ-ի մեջ։ Շատ ընդհանուր ձևով երևի թե դա ներկայացնի ձևակերպը։ Մենք արդեն համակերպել ենք այն մտքի հետ, որ հայգեն չկա։ Լուրջ, ինչ ափսոս, ես ուզում եմ ես համոզել, որ կա, բայց օքեյ։ Բայց դուք նաև խոսեցիք այդ գեներում, այսպես ասած, վրիպակների մասին, եթե մի քիչ ավելի պարզեցնենք հասկանալու համար գենի վրիպակները, այդ վրիպակները լավ վրիպակներ կարող են լինել, դրական վրիպակներ։ Շատ լավ հարց եք տալիս, ինձ թվում է կարդացել եք, երևի տեղեկացված եք բավականին։ Այդ վրիպակ ակներին իրականում նույն մոտացիա բառը, հա, մենք միշտ այդ օրինակը բերում ենք, ըստ ժողովրդի մեջ միշտ տարածված է, որ մուտանտ բառը վատ է, հա, անգամ երբ որ ուզում են ինչ-որ իրար վատ բան ասել, ասում են ինչ-ես ինչ մարդը մուտանտ է, հա, իրականում այդ մոտացիաները կամ վրիպակները, որոնց մասին որ մենք խոսեցինք, դրանք կարող են, ինչպես շատ ճիշտ նշեցիք, ունենալ եւ դրական ազդեցություն, օրինակ հակառակը, եթե մարդը կրում է ինչ-որ վրիպակ, ավելի քիչ հավանականություն ունենա ինչ-որ հիվանդությամբ հիվանդանալու, կամ լինում են դեպքեր, երբ վրիպակները լինում են անիմաստ, այսպես ասեմ, դրանք հենց այդպես էլ անգլերենից թարգմանաբար իմաստ չունեցող կամ չեզոք, հա, դա այն դեպքերն են, երբ որ մուտացիան կա, վրիպակը կա թե չկա, ոչինչ չի փոխվում օրգանիզմում, այսինքն այդ վրիպակներին այդպես բացական վերաբերվել միշտ չի որ արդարացված է, հա, որովհետև կան նաև վրիպակներ, որոնք ինչ-որ պաշտպանիչ դեր են խաղում օրգանիզմի համար,
նվազեցնելով որոշակի հիվանդությունների առաջացման հավանականությունը կյանքի ընթացքում։ Իսկ օրինակ մեր գենետիկ վրիպակները ինչ որ առումով կախված են մեր աշխարհագրական միջավայրից, ո՞նց է որոշվում, օրինակ հայի եւ չինացու գենետիկ վրիպակները, դրանք ինչպես են իրար համադրվում կամ հակադրվում, չգիտեմ։ Իրականում ամեն մի շատ կարևոր օրինակներ եք վերում։ Առհասարակ եթե գենների մասին խոսենք, այ ասեցի հայոգենետիկա, իսկապես հայոգեն գոյություն չունի, նույնիսկ ոնց որ գոյություն չունի չինացու գենը, այսինքն մարդ տեսակը, Homo sapiens տեսակը, անկախ նրանից որ պոպուլյացիային է պատկանում, որ ազգին է պատկանում, ունի նույն գեների ցուցակը, այսպես ասեմ, նույն գեների քանակը, նույն գեների ցուցակը, նույն անուններով գեները, այսպես ասենք։ Այն թե չինացիները ինչով կտարբերվեն հայերից, կախված է նրանից, թե եթե նախնիներին, հա, փորձեք նայել, այսինքն ով որտեղից է առաջացել առհասարակ։ Եվ հետաքրքիր է, որ այդ ծագումնաբանությունը կարևոր հետք է թողնում նաև հիվանդությունների հետ կապված, այ վրիպակների հետ կապված ասպարեզում, եթե փորձենք նայել, այսինքն չինացիները օրինակ ունեն այլ խումբ վրիպակներ, մենք ունենք այլ խումբ վրիպակներ, չգիտեմ, ճապոնացիները մեկ այլ, եւ որքան ավելի մեկուսացված է եղել ազգը իր պատմության ընթացքում, այդքան ավելի շատ է կուտակել իր ամեն ի սկզբանե ունեցած վրիպակները։ Իհարկե պետք է հասկանանք, որ բոլոր պոպուլյացիաները ենթարկվում են էվոլյուցիայի, այսինքն ժամանակի ընթացքում որոշակի փոփոխություններ են տեղի ունենում, բացի այդ կան բազմաթիվ գործոններ, որոնք ելի վրիպակ հանգեցնող կարող են լինել, հա, կարող են դրդել վրիպակների առաջացման։ Այդ իմաստով որոշակի փոփոխականություն մենք միևնույն ժամանակի ընթացքում տեսնում ենք, բայց հաշվի առնելով, որ սկզբնակետերը չինացիների մոտ եւ օրինակ հայերի մոտ ամեն դեպքում տարբեր են, դեկոս դինամիկայի մեջ միևնույն է, մենք այդ տարբերությունները կտեսնենք, այսինքն եթե օրինակ ինչ որ չինացիներն ու հայերը շատ խառնվեն եւ առաջանա մի հատ ուրիշ ինչ որ պոպուլյացիա, հա, այդ պարագայում այդ պոպուլյացիային հավանաբար բնորոշ կլինեն եւ չինացիներին եւ հայերին մոտ եղած վրիպակները, որովհետեւ դա լինելու է ինչ որ խառնուրդ, ինչ որ միջանկյալ վիճակ։ Իսկ առհասարակ այդ վրիպակները նաեւ վրիպակներով է պայմանավորված այն փաստը, որ որոշակի հիվանդություններ տարածված են օրինակ ինչ որ կոնկրետ ազգերի մոտ եւ այլ ազգերի մոտ չեն հանդիպում, հա։ Մեզ մոտ ժողովրդական լեզվով ասած երևանյան հիվանդությունը, որը երևանյան հիվանդություն չի իրականում, հա, որը կոչվում է կլինիկական վերնագիր անունը, միջերկրածովան ընտանեկան տենդ կամ պարբերական հիվանդություն, հա, տարածված օրինակ մեզ մոտ, հրեաների մոտ է շատ հանդիպում, թուրքերի մոտ է հանդիպում, եւ նորից իրականում որ գենետիկային փորձում ենք նայել, ինչ որ խումբ վրիպակներով է պայմանավորված, որոնք ընդհանրապես մի գենում է լոկալիզացված, բայց անգամ եթե այդ վրիպակներին փորձենք հիվանդան հանգեցող վրիպակներին նայել, որոնք պայմանավորում են հիվանդան առաջացումը մի ազգի մոտ եւ համեմատենք կողքի ազգի մոտ առաջացած պատճառների հետ, կտեսնենք, որ անգամ այդտեղ կան տարբերություններ եւ դա է պատճառը, որ առհասարակ ցանկացած հիվանդության պատճառաբանության մասին խոսելիս միշտ պետք է նշել, թե որ պոպուլյացիայի մասին է խոսքը։ Այդ պատճառով է, որ մենք ունենք բազմաթիվ ծավալուն հետազոտություններ եւ դա միայն իմաստին չի խոսքը, հա, խոսքը տարբեր խմբերի մասին է, որոնք զբաղվում են հնագույն ԴՆԹ-ով, նոր ԴՆԹ-ով, կենսաինֆորմատիկական մեծ տվյալների մշակմամբ։ Մեր բոլորի նպատակն է հասկանալ, թե որոնք են հայերի մոտ հիվանդության հանգեցնող այդ վրիպակները։ Կարելի է ասել, որ գենը ունի ինֆորմացիա։ Այո, գենը հենց ինֆորմացիա գրող հատվածն է ԴՆԹ-ին։ Իսկ հնարավոր է, որ գենի ինֆորմացիան կեղծ լինի, fake ունենա գենի։ Այսինքն արդյունքի հանգեցնել կամ չհանգեցնելու տեսանկյունից, տեսեք, երևի նորից վրիպակների հարցին գանք, իրականում վրիպակները տարբեր տեսակների են լինում, ու կարող են գենի ներսում այնպիսի վրիպակներ լինել, որոնք հանգեցնեն նրան, որ գենին համապատասխան պրոդուկտը, արտադրանքը չարտադրվի, արտադրվի մեկ այլ բան։ Այդ պարագայում կարելի է ասել, որ մենք խնդիր ենք ունենում, որովհետև A գենի փոխարեն եւ A պրոդուկտի փոխարեն մենք ունենում ենք մեկ այլ պրոդուկտ, հա։
Եվ դա նորից կարող է աղտածին, պաթոգեն, հա, վատ նշանակության հանգեցնել. Օրինակ, այդպեսի շատ տարածված հիվանդություն կա, մանգահաձև անեմիա է կոչվում. Այդ հիվանդությունը պայմանավորված է ընդամենը մի վրիպակով, մի գենում. Այսինքն պատկերացրեք, ընդամենը մի տարր սխալ է գրված այդ մեծ գրքի մեջ, եւ այդ մի տարրի պատճառով լրիվ խախտվում է արյան կարմիր բջիջների ֆունկցիան եւ բազմաթիվ վատ հետևանքներ են, հա, առաջանում ընդամենը մեկ տարի պատճառով։ Այդ պարագայում փաստորեն մենք ունենում ենք խնդիր, այսինքն այն ապրանքը, որը որ պետք է արտադրվեր, գենին համապատասխան չի արտադրվում եւ արտադրվում է մեկ այլ բան։ Տեսեք, դուք խոսում եք ահռելի ինֆորմացիայի մասին, ահռելի ծավալի ինֆորմացիայի մասին, որը փաստացի փոխանցվում է բժիշկներին։ Ո՞նց է ընթանում Հայաստանում այդ կոմունիկացիան, ու արդյոք ձեր բոլոր, ձեր փոխանցած բոլոր ամբողջ ինֆորմացիան կիրառելի է հենց այս պահին բժշկության մեջ։ Ասեմ, որ բժիշկներին այնպես չի, որ ամեն մի փորձը զեկուցվում է, հա, հիմնականում բժիշկների հետ կապը պահպանվում է, նախ այն տպագրությունները, որ մենք ունենում ենք, դա արդեն գիտական արդյունք է, հա, որին կարող է ծանոթանալ ոչ միայն հայաստանյան բժիշկը, այլ առհասարակ ամբողջ աշխարհում, հա, գիտական համայնքը եւ բժշկական եւ կենսաբանական համայնքը, բայց ընդհանուր ասեմ, որ մենք բժիշկների հետ համագործակցում ենք որոշակի համագործակցության հուշագրերի, հա, շրջանակներում։ Եվ կարող եմ ասել, որ շատ տարբեր ձևով է ընթանում համագործակցությունը, որովհետև բժիշկը լինելով ծանրաբեռնված իր պացիենտների, հա, հետ կապված աշխատանքով, միշտ չի, որ ժամանակի ունենում նաև լրացուցիչ որոշակի գործառույթների, հա, որոնք որ կապված են գիտության հետ, եւ մենք դա հասկանում ենք բնականաբար։ Դրսում օրինակ արտասահմանում շատ ընդհուված է բժիշկ հետազոտող, հա, տերմինը։ Այսինքն բժիշկները նաև հետազոտողներ են, իրենք հետազոտությունից են փորձում, հետազոտության հետ են փորձում կապել իրենց ամենօրյա աշխատանքը, դա իրականում միշտ չի, որ հնարավոր է, դա այլ ենք հասկանում։ Հիմնական տարբերակը, այդպես ինչ որ ծրագրերում բժիշկների ներառելն է, դա կարող է լինել հիմնականում, դա ցավոք մեր գիտության պայմաններում եւ առկա ռեսուրսների սղության պատճառով լինում է համագործակցային պայմաններով առանց վարձատրության մեծամասամբ, բացառիկ դեպքերում է, որ կարողանում ենք բժիշկներին նաեւ որոշակի խրախուսավճար, այսպես ասենք, իրենց կատարած աշխատանքի համար մատուցել։ Իրենք իրենց կողմից, իրենց գործառույթների մեջ, հա, եթե իրենք համաձայնվում են ներգրավել ինչ-որ գիտական հետազոտության մեջ, իրենց մասը դա կլինիկական նմուշների նկարագրությունն է, այսինքն իրենք նկարագրում են, տալիս են սոցիալ ախտաբանական տվյալները հիվանդների, տարիք եւ այլն, հա, այն ամեն ինչը նու կախված հիվանդությունից, դրանք մի փոքր տարբեր են, եւ նաեւ նմուշները, արյան նմուշներ են դրամադրում։ Իհարկե այդ պարագայում շատ կարեւոր է հիվանդի համաձայնությունը եւ այդ համաձայնության թերթիկի եւ համաձայնության արկայության պարագայում նոր այդ կոմունիկացիան ստացվում է, հա։ Իրականում առանց բժիշկների երևի թե մենք չենք կարողանա փորձարարական մասով ամեն դեպքում հետազոտություններ կատարել, քանի որ չենք ունենա նյութ, հա, քանի որ մեր ուսումնասիրության առարկան ԴՆԹ-ն է, դա նշանակում է, որ մենք պետք է կարողանանք ստանալ այդ ԴՆԹ-ն, իսկ ԴՆԹ-ը ստացվում է արյունից, որը տրամադրում է բժիշկը, հա, այդպես բավականին լավ արդեն կազմակերպված ցանց է ստացվում։ Բժիշկների հաջորդ ներգրավվածությունը նաև մեր գիտական արդյունքների քննարկման մեջ է, շատ կարևոր է, փորձը անելուց հետո, երբ որ ինչ որ զգալի արդեն տվյալ է կուտակվում եւ ստացվում է ինչ որ հետաքրքիր բան, մենք պարտադիր քննարկում ենք կլինիցիստների հետ եւ փորձում ենք հասկանալ, թե մեր գիտական տվյալները ինչպես կլինիկայի հետ կապել։ Զեկուցման հաջողականությունը այդպես նորից կախված է փորձի եւ տվյալների ծավալից, այդպես ասեմ, եւ երևի թե նորից մենք հասկանում ենք, որ անմիջապես այն ինչ որ մենք ստացել ենք, դա կլինիկայի մեջ չի կիրառվի։ Առհասարակ գիտությունից, հա, from research to market, եթե միջազգային փորձներ նայենք, մոտ 10-15 տարի տևում է, այսինքն անգամ եթե կա պոտենցիալ առևտրայնացման ենթակա գիտական արդյունք, մինչև դա հասնում է շուկա, բավականին ժամանակ եւ ամենակարևորը ֆինանսներ են պետք, ու այդպես շատ արագ աշխատող շղթա չի դա, ցավոք, այսինքն հետազոտությունից հետո արդեն հաջորդ этапը։
Այնուամենայնիվ անգամ փոքր ինչ-որ տվյալները բժիշկը, որը նաև հետազոտող է, կարող է կիրառել նաև անմիջապես, հա, օրինակ մենք կարող ենք հուշել, թե էլ ինչին է պետք ուշադրություն դարձնել, կամ օրինակ եթե կան այսպիսի վրիպակներ հիվանդի մոտ, հավանաբար այսինչ դեղամիջոցը արդյունավետ չի լինի, դա այն հուշումներն են, որոնք պարտադիր չէ, որ առևտրայնացվեն, նոր կիրառվեն, բժիշկին ուղղակի կարող են օգնել և ավելի քիչ ժամանակ ծախսի բժշկի հետ պարագայում արդյունավետ օրինակ բուժում գտնելու հարցում։ Ինչն է հետաքրքիր, որ երբ կարդում էի ձեր հարցազրույցներից մեկը, շատ այսպես կարմիր թելի պես պտտվում էր նաև հոգեկան առողջության թեման և ձեր հետազոտությունն այդ թեմայով։ Ճիշտ եմ ասում հետազոտությունը։ Այո։ Ուզում էի հասկանալ այս փուլի մասին, հա, ինչպես կարող է, ինչպես է ըստ ձեր հետազոտության եզրակացության արդեն մարդու գենն ազդում հոգեկան առողջության վրա, ու արդյոք միջավայրային գործոնները կարող են խթանել, թե սա արդեն բժշկության ոլորտ են գնում ավելի։ Որոշչապով բժշկության ոլորտ են գնում, բայց իրականում դա անգամ առանց մեր հետազոտությունների հոգեկան առողջության հետ կապված ցույց է տրված, որ դա այն ոլորտն է եւ այն հիվանդությունն են, որոնք որ պայմանավորված են թե գենետիկայով, թե վրիպակներով եւ թե արտաքին միջավայրի գործոններով։ Մենք բավականին ինտենսիվ, երևի մոտ 15 տարուց ավել արդեն այդ ոլորտով զբաղվում ենք եւ մեր խնդիրներից մեկն էր շիզոֆրենիայի պարագայում հասկանալ, թե որ վրիպակներն են, որոնք հանգեցնում են հիվանդության առաջացման հենց հայերի մոտ։ Բավականին մեծ տվյալներ կային միջազգային գրականության, համաշխարհային գրականության մեջ, գիտական, որտեղ որ շատ հստակ այդ պնդումը եւ փորձերը ամեն ինչը ցույց էին տալիս, հատկապես երկվորակների վրա էին, հա, դա փորձարկումների ի սկզբանե, դա երևի 60-50-ական թվականներն է, երբ ցույց է տրվել, որ բացի գեներից, այսինքն բացի այդ վրիպակներ ունենալուց, այն թե որ միջավայրում է, ինչպիսի միջավայրում է մեծանում անհատը, շատ կարևոր ազդեցություն է ունենում նրա վրա, թե արդյոք կդրսևորվեն այդ վատ վրիպակները, թե չեն դրսևորվի։ Կարող է հիվանդը, մարդը կարող է ունենալ վատ գենետիկային մեկնիսա, դրան ասում, այսինքն վրիպակներ որոշակի իր ԴՆԹ-ի մեջ, բայց դա դեռ չի նշանակում, որ միանշանակ հիվանդությունը զարգանալու է այդ անձի մոտ։ Ինչու, որովհետև այդ արտաքին միջավայրի գործոնները, ստրեսը, հա, առողջ ապրելակերպի խախտումը եւ ցանկացած այլ, հա, գործոն, որը արտաքին միջավայրից է, ոչ գենետիկական է, կարող է վատ ազդեցություն ունենալ եւ դրդել այդ վրիպակներին ի հայտ գալուն, հա, այսինքն այդ վրիպակները կարող են դրսևորվել կամ չդրսևորվել։ Կոնկրետ այն ուսումնասիրությունները, որոնք որ մենք ենք կատարել, շատ փոքր այդ ամբողջ puzzle-ի մի փոքր կտորն են, հա, ասենք պատկերացրեք, եթե կա հիվանդություն, որին նպաստում են բազմաթիվ գործոններ, անկան բազմաթիվ գենետիկական գործոններ, տարբեր գեներ, տարբեր գեներում վրիպակներ, այսինքն տարբեր էջերում վրիպակներ, հա, մեր ԴՆԹ-ի գրքում, եթե մենք կատարում ենք ինչ-որ դիսկրետ հետազոտություն, օրինակ մի քանի էջ ենք ուսումնասիրում, ամբողջական պատկերը բնականաբար չենք ստանում, հա, այդ առումով ասեմ, որ այն ինչ որ մենք կատարել ենք, այդ երևի թե մի քանի էջի կամ միգուցե մի քանի գլխի ուսումնասիրությունն է, բայց ամբողջական գիրքը չէ, որովհետև կոնկրետ հոգեկան հիվանդությունների պարագայում անընդհատ տվյալները համալրվում են նոր գեներով եւ շատ դժվար է, եթե փոքրիկ մասն ես ուսումնասիրում, ամբողջի մասին պատկերացում կազմել։ Ընդհանուր մի փոքր ավելի ծավալն ուսումնասիրությունը, որ կատարել ենք, ցույց է տվել, որ բավականին շատ վրիպակներ կան հիվանդների մոտ, կոնկրետ շիզոֆրենիայի հիվանդների մոտ, մոտ 40% վրիպակներ, այսինքն մոտ 40%-ով այդ գիրքը տարբերվում է առողջ մարդու գրքից։ Պատկերացրեք այդքան դիրքերում, հա, համարյա կես դիրքերում ինչ որ վրիպակներ կան, հա, համարյա կեսը այլ է, այդպես ասենք։ Սակայն դրանցից իմաստալիցը մոտավորապես երևի 20%-ն, այսինքն մոտ 1/5-ը այդ ամբողջ գրքի նպաստում է նրա, որ մարդը ունենում է վատ գենետիկա, որը արտաքին պայմանների ազդեցության հետ մեկտեղ կարող է բերել հիվանդության դրսևորման։ Շատ կարճ, 3 հատ խնդիր, որն ունի այսօր Հայաստանում աշխատող գիտնականը։ Հենց խնդիր, ուղիղ։
Ուղի խնդիր, ամենաառաջի խնդիրը շատ հստակ է, դա գնումների մասին օրենքն է, որի մասին իստում է դուք էլի բազմաթիվ անգամ լսել եք, կամ դեռ կլսեք գիտնականներից. Կարճ ասեմ ինչի մասին է դա այդ օրենքը. Ցանկացած գնում, որը կատարվում է պետական կազմակերպությունում, պետք է կատարվի որոշակի տենդերով, հա, այսինքն պետք է մրցույթ հայտարարվի, այնուհետև պետք է սպասենք, որպեսզի կազմակերպությունները դիմեն կամ չդիմեն, որից հետո նորից է պետք հայտարար, եւ այլն, արդյունքում մի գնումը տևում է մոտ, գիտեմ, 6 ամիս կամ ավել։ Մենք տարվա սկզբին պետք է կարողանանք կանխատեսել, թե մեզ ինչ է պետք գալու այդ տարվա ընթացքում, հայտը ներկայացնենք եւ հույս ունենանք, որ տարվա վերջում այդ ամեն ինչը կստանանք։ Հավատացեք, բացի թղթաբանությունից, այդ ամեն ինչը զգալիորեն խոչընդոտում է աշխատանքի իրականացմանը, որովհետեւ միշտ չի, որ ստացվում է ձեռք բերել այն նյութերը, որոնք որ պետք են, եւ կա դրա ամենաաբսուրդ ծայրահեղությունը, երբ որ ձեռք ես բերում ամբողջական փաթեթը, բացի մի նյութից, որ առանց որի չի աշխատում, ասենք թե այս 4-ը։ Երկրորդ խնդիրը, կարծում եմ, պետական ընդհանուր գիտնականի երևի թե վարկանիշի բարձրացման աշխատանքներն են, որոնք որ վերջին տարիներին զգալիորեն աճ են ապրել, այսինքն մարդիկ գոնը գիտեն, որ գիտնականները երևի ինչ-որտեղ կարող է պետական մարդիկ են, այնտեղ ինչ-որ շատ վերացական խնդիրներով չեն զբաղվում։ Ամեն դեպքում կարծում եմ, որ դեռևս աշխատանքներ պետք է տարվեն, այսինքն միջին վիճակագրական քաղաքացին պետք է ավելի իրազեկված լինի գիտնականի աշխատանքով եւ աշխատանքի արդյունքով։ Երրորդ խնդիրը միշտ ֆինանսավորումն են ասում, իրականում այդպես որ ասեմ, առասարակ խնդիր չունենք ֆինանսավորման, սխար կլինի, բայց նորից որոշակի աճ իհարկե վերջին տարիներին գրանցվել է։ Կարծում եմ ավելի խնդիրը պետական մարմինների հետ աշխատանքի սերտացմանը ուղված որոշակի մոտեցումները, որոնց բացը դեռ զգացվում է, որովհետև երբեմն ոչ այնքան գումարն է խնդիրը, այլ օրինակ պետական այս կամ այն ուղակի աջակցությունը կամ թույլտվությունը ինչ-որ գործողություններ անելու, հա, խելամտության սահմանների մասին է խոսքը, հա։ Այսինքն կապը պետական մարմինների հետ, կարծում եմ, ավելի սերտացնելու անհրաժեշտություն կա։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, ես շնորհակալություն։ Բուն TV-ի տաղավարում այսօր մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ավագ գիտաշխատող Ռոքսանա Զախարյանն էր։